Ներկայումս Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած դերասանուհին Նոա Ռամովսիսյանը բավականին ակտիվ է համացանցում։ Նա հերթական սկանդալային մեկնաբանությունն է հրապարակել, վերջինս հաճախ է հրապարակում իր հետևորդներին իրեն ուղված վիրավորական նամակները։ Հերոսը այս ձևով փորձում է դերասանուհին պատժել նրանց, ովքեր գրում են վիրավորական խոսքեր։ Վերջին վիրավորական մեկնաբանությունը, որը ուղված է դերասանուհուն, հետևյալն է. «Ֆու, դու ելես էստեղ»։ Պաստորեն Երևանում ինչքան 3000 դրամանոց բեմի վրի դու սպորտսուկ կապիկ կա, էստեղ է։ Ֆու։ Վերջերս էլ մեկ այլ հրապարակում էր արել, որտեղ մասնավորապես բովանդակությունը հետևյալն էր. «Եղք չես գում, որ տղաճ ու գարշել ես, մեկ էլ տղամարդու գողես, ուրիշի մարդու»։ Մի բան էլ ասեմ, միշտ էլ կովիկ կմնաս, երբեք չես կարանի հարես, դու այ անդուր մսի ու յուղի կտոր։ Քեզ քիչ երևակայի մեկը հետույքդ փետել մցնեն, նույն տղաճ գեշն ես։ Նեարը փորձել է հրապարակմանը հումորով արձականքել, հավելենք, որ նախքան Միացյալ Նահանգներ տեղափոխվելը դերասանուհին նշում էր, որ ամուսնացել է։ Չնայած խոստովանությանը, նրան շատ հետևորդներ կարծել էին, թե խաբում է վերջինս արդեն Միացյալ Նահանգներում, Նեարը մոռացել է, որ ամուսնացած է, նշելով, որ եթե իր անձնական կյանքում փոփոխություն լինի, ապա այդ մասին կտեղեկացնի լսարանին։ Հավելենք, որ Նեարան Միացյալ Նահանգներ տեղափոխվելուց հետո դարձել է սննդաբան, ավելին մի քանի կիլոգրամնի հարելուց հետո Նեարան, ով դեռ սլացիկ չէ, ձեռքի առնում գեր կանանց։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի, գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։